Բարև ձեզ, Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցն այսօր իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավաբան Հասմիկ Հարությունյանի հետ է։ Տիկին Հարությունյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ 2021 թվականի մարտի 1-ից ուժի մեջ մտավ Եվրոպական միության և Հայաստանի միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Նա հստակեցնենք ունկնդիրների համար, Հայաստանի դատաիրավական համակարգի առողջության համար ինչ չափանիշներ է սահմանում այս փաստաթուղթը, շոշափելի ինչ փոփոխություններ կարող է զգալ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, համեցեք։ Նախ շնորհակալ եմ հրավերի և շատ կարևոր թեմա քննարկելու, արձարծելու հնարավորության համար։ Այո, 21 թվականին ուժի մեջ մտավ փաստաթուղթը, ԵՄ համաձայնագիրը, համապարփակ և ընդլայնված, որի սկիզբը դրվել էր դեռևս 2017 թվականից, և այս ժամանակահատված անհրաժեշտ էր, որպեսզի ԵՄ-ը բոլոր անդամ երկրները ստորագրեն, որպեսզի լիարժեքորեն արդեն իրագործելի դառնա, և մի շարք հնարավորությունների, այսպես ասած, սկիզբ տնի Հայաստանի Հանրապետությունում, ընդ որում նշեմ, որ ոչ միայն դատաիրավական ոլորտի, այլ բազմաթիվ այլ ոլորտների, ինչը լավ օգտագործելու և, այսպես ասած, օգուտներ քաղելու դեպքում բացառապես կարող է ծառայել Հայաստանի Հանրապետության շահին, ինչու, որովհետև, տեսեք, ոչ միայն իրավական զուտ նեղ դատական հարցեր, իրավունքի կերակայություն, այլ այդ ամեն ինչի կոնտեքստում դիտարկվում են այնպիսի ոլորտներ, ինչպիսիք են գյուղատնտեսություն, տուրիզմ, ջրային պաշարների օգտագործում, կրթություն, բազմաթիվ ոլորտներ, որոնցով փորձ է արվում Հայաստանի Հանրապետության ներպետական կարգավորումները և բնականաբար նաև պրակտիկաները հիման վրա մոտեցնել ԵՄ ստանդարտներին։ Ինչ է դա նշանակում, դա նշանակում է, ինչքան մենք մեր օրենսդրական կարգավորումներով մոտենանք ԵՄ անդամ երկրների կարգավորումներին, ԵՄ առհասարակ ընդհանուր սկզբունքներին, այնքան, օրինակ, շուկան մեր կարող է վստահելի և ավելի շատ հետաքրքրություն իրենից ներկայացնել արդեն արևմուտք ԵՄ համար նույնպես, անդամ երկրների, և բնականաբար կարող ենք մենք մի շարք դրական, այսպես ասած, զարգացման տենդենսներ արձանագրել։ Հիմա գալով արդեն ինչ է մեզ տալիս ՍԵՊ-ն փաստաթուղթը դատաիրավական ոլորտի համար, փաստաթուղթը ունի նպատակներ, ունի սկզբունքներ և դրանցից բխող արդեն որոշակի ուղություններ յուրաքանչյուր ոլորտի համար։ Որպես ընդհանուր նպատակներ և, այսպես ասած, կարևոր սկզբունքային նշանակություն ունեցող հարց դիտարկվում է ընդհանուր, հա, հենց սկզբից վերցրած, այսպես ասած, ինստիտուտների, պետական ինստիտուտների ուժեղացում, զարգացում, կարողությունների հնարավորինս զարգացում և իրավունքի գերակայության առավել հստակեցում և ուժեղացում Հայաստանի Հանրապետության համար։ Հաջորդիվ դիտարկվում է արդեն դատաիրավական ոլորտի, եթե կոնկրետ այս ոլորտից խոսենք, դատաիրավական ոլորտի ծրագրերի շարունակական, այսպես ասած, դրական բարեփոխումների իրականացում ծրագրերի միջոցով, իրավապահ համակարգի մարմիններ, իրավապահ համակարգ առհասարակ, ժողովրդավարական ինստիտուտների առավել, այսպես ասած, ամուր հիմքերի ներդնում և զարգացում, և կոնկրետ, եթե վերցնենք մենք դատաիրավականը, այստեղ հիմնականը իրավունքի գերակայության հարցի ամրապնդում Հայաստանի Հանրապետություն սկզբունք հենց որպես այդպիսին և որպես դրա տրամաբանական շարունակություն և փոխկապակցված էլ, հա, որովհետև դու եթե դու կարողանում ես դա դնել քո երկրում, նշանակում է պետական կարևորագույն ինստիտուտները, հիմնական իշխանությունները, տարանջատման սկզբունքը, որ մենք վերցնենք, արդեն կսկսի արդյունավետորեն բալանսավորված իրագործվել պրակտիկայում, և առաջնահերթ դա դատական իշխանությանը կարող է վերաբերվել։ Իսկ դա ինչպես ենք իրականացնում, իրականացվում է առանձին, այսպես ասենք, փուլային ծրագրերի միջոցով, որոշակի ցիկլով, որ ծրագրեր են իրականացվում։ Ինչ Հայաստանի Հանրապետությունում արվել է, սկիզբը դրվել է դեռևս անկախացումից ի վեր, կարող եմ ասել, որ 3 փուլով մենք ունեցել ենք 95 թվականի սահմանադրությունից հետո առաջին փուլ, որպես այդպիսին այդ ծրագրերը, որ սկսեցին իրագործվել անկախացումից հետո, ավելի շատ, այսպես ասենք, օրենսդրական բազայի հիմքի ստեղծում էր, որովհետև պատկերացնում ենք, չէ, խորհրդային միություն պլյուսում նոր պետության ձևավորում, և պետք է արդեն ունենաս քո սեփական օրենսդրական կարգավորումները ավելի անկախ պետության, ավելի ժողովրդավար պետության ձգտող այդ ճանապարհը անցնելով։ Հետո փուլ-փուլ գալիս ենք արդեն երկրորդ փուլը 2005 թվականի համալսարանից հետո կարող ենք արձանագրել
2006-2009 թվականի եւ 2011-2016 թվականների 4 տարվա ժամանակահատվածով ծրագրերը, որոնք յուրաքանչյուրը, եթե մենք դնենք փաստաթղթերը նայենք, բոլոր ոլորտների նպատակների մեջ կենտրոնականը, որ կրկնվել է, եղել է դատական իշխանության անկախության համրապնդումը։ Ինչ թվարկած բոլոր ցիկլիկ փուլերում, երբ որ մենք նայում ենք, եւ իհարկե նաեւ 15 թվականի սահմանության փոփոխությունից հետո երրորդ փուլն ենք մենք մտել, ինչի տրամաբանական շարունակությունը 2019-2023 թվականների դատաիրավական ծրագիրը ընթացիկ, որը դեռևս շարունակվում է, եւ այստեղ էլի մենք ունենք դատական իշխանության անկախության ամրապնդում, դատական իշխանության ինքնակառավարման մարմինների կարողությունների առհասարակ որպես ինստիտուտներ զարգացում, հզորացում, իշխան նպատակ դատական իշխանության անկախության։ Դուք նկատեցիք երեք փուլերը, նախապես նշելով սահմանական փոփոխությունները հանրաքվեն, սակայն եթե հիշում ենք, թե ինչ վստահության ցածր աստիճան ունեն այդ հանրաքվեները սահմանադրական, կարող ենք դրանից նաև այդպես այդ անվստահությունը պրոյեկտել նաև դատական համակարգի այդպես բարեփոխումների վրա, որոնք հաջորդեցին հանրաքվեից հետո։ Ամեն դեպքում Հայաստանի արդարադատության հիմքում ըստեյության պատժիչ փիլիսոփայությունը, սակայն այս դեպքում այդ կարելի կլիներ հասկանալ, եթե արդարադատությունը այդ մեր երկրում չլիներ ընտրովի։ Ինչ է կարծում այս իրավիճակում, քաղաքական այս իրավիճակում մասնավորապես այն կադրերով, որոնց հիշում ենք, այսպես ասում են դարերի խորքից, ինչպես հնարավոր արդյունավետ իրականացնել այդ բարեփոխումները։ Ես ձեր խոսքից, եթե թույլ կտաք, երեք մաս առանձնացնեմ, որովհետև երեք շատ կարևոր թեմաների անդրադարձ արեցիք։ Վստահության հարցը, մի կողմից հանրության վստահությունը ընթացող փոփոխություններին եւ մասնավորապես նաեւ դատական իշխանության նկատմամբ վստահություն, ընտրովի արդարադատություն եւ առհասարակ մեր համակարգի պատժելի, պատժողական լինելը եւ վերջում արդեն ինչպես անենք, որ արդյունավետ լինի։ Վստահության մասով ես ամենավերջին թարմ, այսպես ասած, ջանքերից, եթե խոսենք, տեսեք, նույն 2019-2023 թվականի դատաիրավական բարեփոխումների ծրագիրը դատական իշխանության անկախության նպատակի, անկախության հաստատման նպատակի ներքո որպես ուղղություն դիտարկում է առանձին, հա, որպես, այսպես ասած, խնդիր, որին պետք է ուղղված լինեն քայլերը, հարության վստահության նաև մեծացումը։ Ինչու՞, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա արդարադատության նկատմամբ շատ մեծ թերահավատ, ինչը շատ նաև կարող է հիմնավոր լինել մեծամասնությամբ դեպքերում մոտեցում, եւ այս 25-28 տարիների ընթացքի այս երկար անցած ճանապարհը ին թվարկած փուլերով, առաջին, երկրորդ եւ երրորդ փուլերով չի կարողացել այդ վստահությունը փոփոխություններ այնպես անել, որ այդ վստահությունը վերջի-վերջո ամրապնդվեր, ասեմ ավելին, երբ որ 2018 թվականից հետո կար մեծ ակնկալիք, որ վերջապես պետք է այդ հանրության մոտ նաեւ համապատասխան փոփոխություններից հետո ամրապնդվեր դատական իշխանության դատական համակարգը արդարադատության նկատմամբ վստահությունը, հիմա այսօր տեսնում ենք, որ դա դեռևս շոշափելի չէ, կա դեռևս շատ լուրջ խնդիր հարության շրջանում։ Ինչու՞, որովհետև հիմա էլ արդեն ձեր հարցի մյուս մասն էր, այն փոփոխությունները, այն, այսպես ասած, մակերեսային տեղաշարժերը համակարգում, որ տեղի են ունենում, իրականում ոչ թե հանգեցնում է համակարգի փոփոխությանը, համակարգում դրված բարքերի մշակույթի վերացմանը, այլ մենք տեսնում ենք, որ շատ հաճախ դա ուղղակի անձանց փոփոխություն է, հին կադրերին փոխարինել նորերով, հին ընդ որում դուք ընտրովի արդարադատության մասը նաև դրան կարելի է վերաբերել, ոչ միայն դատավորի կողմից իրականացվող արդարադատությունը, այլ ընտրովի փոփոխությունները դատական համակարգում, որոշելով, որ X, Y, Z դատավորները, ներկայացուցիչները դատական համակարգի, ովքեր այսքան տարիների ընթացքում շատ արատավոր, այսպես ասած, համբավ են ձեռք բերել, դժգոհություն են վայելում եւ մասնագիտական եւ առհասարակ լայն հանրության շրջանակներում առաջին, այսպես ասած, բանն են փոփոխությունների, չասեմ թիրախ, բայց հենց իրենց է վերագրվում։
կարելի է ասել, որ 18 թվականի փոփոխություններից հետո դա տրամաբանական կանոն էր եւ նաեւ ցանկալի, չէ՞, անցումային արդարադատության մասին էր խոսացվում եւ այլն եւ այլն, բայց այստեղ մի շատ կարեւոր բայց կա, որի մասին պետք է պարտադիր խոսել. Ինչպես ենք մենք այդ փոփոխությունները անում, ինչքանով են դրանք համալիր համակարգային, ինչքանով է այդ անձանց իրավունքները ընդհացակարգային իրավունքները պահպանվում, ինչու, որովհետև կարող են մենք շատ կոպիտ խախտումներով այդ ամենը իրականացնենք, փոփոխություններ անենք դատական համակարգում, բայց 2-3 տարի հետո պարզվի, որ այն ամեն ինչ մենք արել ենք, ըղել է այո ընտրովի, խախտել այդ անձանց իրավունքները եւ ընդհանրապես սխալ են եղել։ Սա շատ իրատեսական կարող է լինել Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա ինչպես անենք, որ այդպես չլիներ եւ ինչպես անենք, որպեսի վստահություն լիներ։ Դրա համար պետք քեր հենց անմիջապես փոփոխություններից հետո ցույց տալով անհրաժեշտությունը, փոփոխությունների անհրաժեշտությունը ընդհանրական, հա, եթե տեղի ունենում ռեժիմի փոփոխություն, ենթադրում էր, որ նաև դա պետք է հանգեցնի որոշակի, այսպես ասած, տարբեր պետական ինստիտուտներում եւ դրանց առանձին վերցրած ամբողջ պետական համակարգում համալիր նաև մշակույթի բարքերի փոփոխություն։ Երբ որ դու դա չես իրականացնում եւ մասնավորապես չես կարողանում իրականացնել նաև դատական համակարգի ներսում եւ իրականացվում է հատային, վստահություն ակնկալել, որ մարդիկ պետք է սպասեն արդարադատությունը իրականացվի այն բոլոր ստանդարտներով, երաշխիքներով, որոնց որ գոյություն ունեն եւ որոնց բոլորս ենք ցկտում, չի լինելու, որովհետեւ մենք ուղղակի X անձանց փոխարինում ենք Y-ով եւ դա չի հանգեցնում ոչ առողջացման, ոչ էլ այն բարքերի ու մշակույթի փոփոխության, որը մենք տեսնում ենք կա, եւ դա այսպես հեշտ չէր լինելու, որովհետեւ տեսեք, եթե 25-30 տարի անմիջապես անկախացած հետո վերցնենք, հա, գնում է դեպի ավելի շատ անառողջ վիճակ, փտող, հա, համակարգ, դա ոչ մի փոփոխությամբ, ոչ մի օրենսդրության փոփոխությամբ չի լինել, դա էլի պահանջելու է երկարաժամկետ համալիր, այսպես ասենք, միջոցառումներ, որը հենց կարող է իրականացվել այս մեր քննարկվող դատաիրավական ծրագրերի միջոցով, եթե իրականացվեն արդյունավետ։ Դուք ներեցեք, խոսեցիք համակարգի մասին, իհարկե համակարգը փոփոխության ենթակա է, բայց այդ համակարգը փոխում են մարդիկ։ Եվ հետաքրքիր է, որ այն համակարգը, որի փոխելուն միտված էր կարծես նաև 2018-ի հեղափոխությունը, ստերության հարազատ թված այնքան, որ այն շարունակում այդպես ասած ամրանալ, շատ թերևս օրինակ դիպուկ ավելի օրինակ, քան Կալեն Անդրեասյանի օրինակը, չկային առումով, որ 2013-ին, երբ նա մարդ իրավունքների պաշտպան էր եւ ներկայացրեց այն կոռուպցիոն սխեման, ըստերության ինստիտուցիոնալացված երևի պետության մեջ, որը կար, գործում էր, պարզ դատավորից մինչև գրեթե երկրի նախագահ, այսօր նա լինելով արդարադատության նախարար, ըստերության փոփոխությունների առաջամարտիկ տրամաբանության, խոսում է, որ իր կաբինետում կախված է վարչապետի լուսանկարը, որին նայում է եւ հիշում պետք է ազնիվ եւ անաչառներ, այսինքն ինչ որ մի վիճակ է, որ փոփոխություններ անգամ ենթադրելու հիմք չի ստեղծում։ Ձեր օրինակը հենց իմ նշած այդ բարքերի եւ մշակույթի փոփոխության բացակայությունն է։ Շատ ճիշտ եք նշում, ես լրիվ կիսում եմ ձեր կարծիքը, որ փոփոխությունները մարդիկ են իրականացնում։ Եվ մեր մոտ այդ մարդիկ, մարդկանց խումբը, այն իշխանության նոր կրողներն էին, ովքեր ձևավորեցին ազգային ժողով օրենսդիր իշխանություն եւ գործադիր իշխանություն, որոնք այդ սյուների երեք կարևորագույն իշխանությունների ճյուղեր, որպես պետք է բալանսավորված այնքան առողջ եւ գործունյա արդյունավետ լինեն, որպեսզի կարողանային այդ փոփոխությունները տեղ հասցնել, իրականացնել նաեւ դատական համակարգում։ Բայց տեսեք, եթե մարդիկ, ովքեր այդ փոփոխությունների կարողները պետք է լինեն, մարդկանց խումբը, որպես իշխանություն եւ ստանձնած, այսպես ասած, մեծ պատասխանատվությամբ, պատասխանություն ստանձած իշխանություն, ուշ, իր ի վիճակի չէ նույնիսկ այդ խմբի շրջանակում, խմբի անմիջական իրավասության ոլորտը, վերցնենք օրենսդիր, կառավարություն, հա, գործադիր իշխանություն, օրենսդիր իշխանություն եւ գործադիրի մեջ արդեն կառավարություն, եթե դա տեղի չի ունենում իրենց մոտ, արդյոք փոխվել է կառավարության մեջ գործնական բարքերը, ոչ, ի՞նչ է հիմա օրենսդիրը անում Հայաստանի Հանրապետությունում, մեծ հաշվով որևէ ձև վստահություն չի ներշնչում, որ մեզ լավ ապագա է սպասում, չէ՞, ո՞նց ակնկալենք, որ կկարողանան այդ ուժերը
առողջ պրոցեսներ, բարեփոխումներ իրականացնել դատական համակարգում։ Արդյունքում մնում է միայն հատային անհատական մակարդակում փոփոխություններ, X դատավորին համակարգից հեռացնել, ինչքանով դա օրինական կլինի, անօրինական կլինի, մեծ հաշվով պրոցեսները ցույց են տալիս, որ չի էլ հետաքրքրում իրականացնողներին։ Դրան զուգահեռ ընդնանում են դատական համակարգի համալրման, պաշտոնի նշանակման նոր պրոցեսներ։ Դա էլ էլի հուսադրող չի, որովհետև կան այստեղ էլ մի շարք այսպես չափանիշներ, որը հենց այդ մեր ասած ՍԵՊԱ-ն բոլոր ՍԵՊԱ-ից բխող նպատակներ մեր դատաիրավական համակարգի ծրագրով նախատեսված միջոցառումներից մեկն է, թե ինչպես պետք է ընտրությունը նոր կադրերի լինի։ Այստեղ էլ մենք խնդիր ունենք, որովհետև օրինակ չափանիշները, ինչպես են գնահատում, ինչպես են ճանապարհ բացում դեպի դատական համակարգ մուտք գործելու համար, դեռևս շատ խիստ կասկածների եւ քարցերի տեղիք է տալիս։ Ես ասեմ ավելին, այն ցենզը, որ իջեցվել է տարիքային պահանջները, որոնք ներդրված են, մեծ հաշվով շատ մեծ հույս չի էլ տալիս, որ նման փոփոխություններով կադրային համալրվածությամբ մենք կարող ենք ապագայում ունենալ ավելի վստահելի եւ ավելի արդյունավետ գործող դատական համակարգ։ Ես անձանց չեմ դերագնահատում բնականաբար, խոսքը այստեղ պրոցեսների վստահելիության եւ օրինական լինելու մասին է։ Իհարկե կան եւ հիմա էլ կմտնեն եւ դեռ կլինեն շատ որակյալ, շատ լավ կադրեր դատական համակարգում, այնպես չի, որ բոլորն են կոռումպացված, կամ այնպես չի, որ բոլորը, ովքեր նոր գալիս են, ծառայողներն են լինելու։ Չէ, բայց պրոցեսները եթե արդեն անառողջ են, բարեվարկություն են իրականացնում, հարցեր կան, X անձը իր մինչև դատավոր դառնալ գործունեության ընթացքում արդեն ունեցել է որոշակի բացթողումներ մարդու իրավունքների արդարադատության առնչությամբ, այդ հարցերը կապերից սկսած, չգիտեմ, քաղաքական հարումներից սկսած տարբեր խմբերին, եթե պատշաճ ուշադրության եւ գնահատման չի առադառնում ինքնակառավարման մարմնի կարևոր պատասխանատու մարմնի դատական իշխանության, մեր պարագայում դատական մարդագույն դատական խորհրդի կողմից, բնականաբար ոչ միայն ես որպես մասնագետ, այլ նաև հանրության ցանկացած ներկայացուցիչ արդեն կարող է ասել, որ վստահելի չեմ ես համար այս փոփոխությունները եւ հաջորդող այդ փոխարինված դատավորի կողմից իրականացվող արդարադատությունը, որովհետեւ տեղի ունեն ոչ թե համակարգի փոփոխություն, այլ տեղի ունենում անձանց փոփոխություններ ընդամենը։ Դուք խոսեցիք դատավորի աշխատանք ավելի հրապուրիչ դարձնելու մասին եւ իշխանությունները թերեւս բոլոր իշխանությունները այդ խնդիրը պատկերացրել են դատավորի աշխատավարձը բարձրացնելու ճանապարհով։ Դատավորների աշխատավարձը մեր երկրում թերևս ամենաբարձրերից մեկն է եւ հետաքրքիր է, որ կոռուպցիայի դեմ պայքարի որպես միջոց հատկապես դատավորների աշխատավարձերի բարձրացումն է դիտարկվում եւ ոչ, ասենք, ուսուցիչների, բժիշկների եւ այլ ոլորտի աշխատողների։ Տեսեք, բարձրացրության ֆինանսավորման, դատական իշխանության ֆինանսավորման, դատավորների ֆինանսավորման հարցը ուղիղ կապվում եւ պատճառներից մեկն է հանդիսանում կոռուպցիոն դրսևորումների եւ կոռուպցիոն ռիսկերի հետ։ Առասակ պետական ապարատում երևույթը նույն բացատրությունն ունի, դատական իշխանության ներսում էլ նույնպես, եւ մինչեւ այդ պատճառին անդրադառն փոխելու հնարավորություններին անդրադառնալը արդյոք հնարավոր է աշխատավարձի բարձրացման դա անել, թե չէ, եկեք մի պահ պատճառների մասին է խոսենք։ Դա բոլոր երկրներին բնորոշ երևույթ եղել է, կան երկրներ հաղթահարել են ինչպես հենց այդ իրավունքի գերակայության ներդրման ու ժողովրդավարությունը հաստատելու պետական ինստիտուտները այդ սկզբունքներով աշխատեցնելու միջոցով, կան երկրներ դեռ հաղթահարելու ճանապարհին են, անցումային շրջան անցնում են, կան նաև Հայաստանի նման երկրներ, ովքեր անկախանում են եւ անվերջ անցումային փուլում են գտնում, անդառնալի ինքը մեզ համար անվերջանալի ցիկլ է անցումային շրջան ջան, այո, ճավարտող, ենթադրվում էր մենք մտել ենք ինչ որ մի պահից պետք է ավարտ լիներ, բայց չէ, մեզ մոտ ինքը անվերջ շարունակում է, անցումային շրջանը մեզ մոտ շարունակական բնույթ է կրում։ Եվ այս պրոցեսի մեջ այդ կոռուպցիոն սխեմաների պատճառները կարող են տարբեր լինել ամբողջ համակարգում եւ մասնավորապես դատական համակարգում դատավորներին վերագրվող, հա, այդ բոլոր խոսակցությունները եւ, ասես ասած, ռիսկերը, դա կարող է կապվել ընդհանուր երկրի ինչպես սոցիալ-տնտեսական
միջակի հետ, այնպես էլ համակարգում ներդրված ընդհանուր մշակույթի և բարքերի հետ, և կարող է կապվել նաև արդեն նաև անհատական կադրերի, մասնագետների, անհատական արժեհամակարգերի և սկզբունքների հետ։ Դա այնպես չէ, որ Հայաստանին են վերագրել, բոլոր երկրներում, եթե ուսումնասիրում են, միջազգային փորձներ են խոսում, որ այս կոմպոնենտներն են ուսումնասիրում, երբ որ լուծումներն են փորձում հասկանալ ինչպես անել։ Հիմա այդ կոռուպցիան վերացնելու, ավելի արդյունավետ դարձնելու գրավականներից մեկը կարող է լինել, բայց ոչ միակ ձևն է, հա, ոչ միայն լուծումն է, ֆինանսական կայունություն և բարձր աշխատավարձեր տրամադրելը ԴՏԿ-ն ամբողջ համակարգին, և այստեղ խոսքը ոչ միայն դատավորների մասին է, այլ ապարատում ԴՏԿ-ն համակարգի ներսում դատարանի ամբողջ աշխատակազմի ֆինանսական, այսպես ասած, բարձր շեմ ունենալու, վստահելու, սոցիալական երաշխիքներ ունենալու մասին է։ Եթե սա համեմատությամբ նայում ենք դատավորի ծանրաբեռնվածություն և ֆինանսավորում սոցիալական երաշխիքներ աշխատավարձ, այստեղ մենք շատ լուրջ խնդիր ենք տեսնում Հայաստանի Հանրապետությունում։ Այո, համաձայն եմ, որ համարվում է այսօր դատավորների աշխատավարձը ամենաբարձրից մեկը մեր պետական ապարատում, բայց եթե համեմատենք գործադիրի, օրինակ փոխնախարարների աշխատավարձերի և ստացվող բոնուսների հավելավճարների հետ, կարող ենք արձանագրել, որ այդքան էլ իրականում բարձր չէ։ Եթե համեմատենք մասնավոր ոլորտի իրավաբանների ստացվող, փաստաբանների ամենամսյա կամ ինչ-որ ցիկլիկ երամսյա կտրվածքով ստացող շահույթների և անկախության ու ճկունության հետ, կտեսնենք, որ մեր դատավորները իրականում այդքան էլ լավ վիճակում չեն։ Մի կողմից կա շատ մեծ բեռ իրենց վրա, շատ մեծ պատասխանատվություն, անընդհատ հանրային և պետական ուշադրության, քննադատության, ուսումնասիրության ներքո են, բոլորի աչքերը սևեռված են դատավորների վրա, բայց կարծես թե մենք ոչ ֆինանսական տեսանկյունից ենք այդ երաշխիքները տալիս, ոչ օրենսդրությունն է դեռևս լավ ամբողջ կարգավորումները դրա, և ոչ էլ պրակտիկան, որը պետք է իրականացվի արդեն երաշխավորվի իշխանության մյուս ճյուղերի կողմից գործադիր օրենսդիր, այստեղ էլ էլի խնդիր ենք տեսնում։ Եվ այս համալիրի ներսում, համալիր այս գործողությունների ներսում, մենք անընդհատ ակնկալում ենք, որ դատական համակարգը պիտի առողջանա, կոռուպցիան վերանա։ Չէ, այդպես չի կարող բնականաբար լինել, և միայն ֆինանսավորման հարցի լուծումն էլ չի կարող այդ հարցի լուծում լինել, մենք կարող ենք էլի բարձրացնել աշխատավարձերը։ Աշխատավարձերի բարձրացման հետ, եթե զուգահեռ էլ բարձրանում է ծանր բեռնվածությունը, եթե կա հանրային կրկին անվստահության շատ լուրջ ալիք դատավորների նկատմամբ, կա դատավորների, այսպես ասենք, նաև հեղինակության պաշտպանվածության խնդիր, մեծ հաշվով այդ դրսևորումները շարունակ տեղի են ունենալ, որտեվ կոռուպցիան միայն նյութական չի, չէ, այստեղ կարող է շահերի բախում, կարող է լինել դատական համակարգի ներսում, միայն արտաքին ազդեցությունները չէ, որ կարող են հանգեցնել, չէ, կոռուպցիոն սխեմաների, դատական համակարգի ներսում նույնպես այս հորիզոնական վիճակով ուղղահայաց կարող ենք դիտարկել վերևից եկող համակարգից դուրս և նաև ներսում։ Այդ բոլոր փոխազդեցությունները կարող են կոռուպցիոն ռիսկերի տանել։ Դուք նկատեցիք, որ դատական համակարգը թերևս մեծ ոլորտները ևս չվերջացող փոփոխությունների մեջ են անվերջ, և տեսնում ենք, որ բոլոր իշխանությունները, բոլոր ղեկավարները ըստ էության առաջնահերթ են համարել դատական համակարգում փոփոխությունները, եղել են այդպես մեծ ներդրումներ միջազգային գրանտների և այլ իրավաբանների տեսքով, բայց որևէ այդպես շոշափելի փոփոխություն չենք տեսնում, գուցե փոփոխությունների կատարելու ձևը այն չէ, մենք հիշում ենք, որ հեղափոխությունից հետո այդպես շատ թիրախային էր թերևս, և շատ ստեղության կոնկրետ, որ դա ենք հիշում, վարչապետ Փաշինյանի 2019-ի մայիսի 19-ի կոչներ շրջափակել դատարանները և այլ, այսինքն այդ մեթոդով, այդ ձևով հնարավոր էր ակնկալել լուրջ փոփոխություններ և նաև փոխվստահության մթնոլորտը ստեղության։ Միանգամից ասեմ, միանշանակ ոչ, դա հակաժողովրդական, հակաիրավական քայլ էր, և մենք տեսանք, որևէ արդյունք է չտվեց, ասեմ ավելի շատ մեծ վնաս տվեց, որովհետև դրսից արձագանքներ, միջազգային կառույցների արձագանքներ, դա նորմալ երևույթ չէ, դա ամբողջությամբ դատական իշխանության անկախության, առանձին դատավորների համակարգի, այդ նաև առանձին դատավորների նաև հեղինակության ուղված միջամտություն էր, քայլեր էր, որը մեծ հաշվով անհասկանալի էր, ինչի արվեց, ինչ նպատակ էր հետապնդում։ Մենք տեսանք ինչի հանգեց, չէ, որևէ արդյունքը ստոյության չտվեց, և գիտեք, երբ որ անհասկանալի են գրագետ քայլերը
ինչպես կառուցենք կարճաժամկետ եւ երկարաժամկետ պլանով մեր գործողությունները, այդ ձեր ասած այդ միջոցառումների մասին է խոսքը, պլանավորենք ունենալով այսքան ֆինանսական հատկացումներ, հա, 10 տարվա կտրվածքով, 4-5 տարվա կտրվածքով, եթե կա կարողությունների խնդիր, եթե կա պլանավորելու, կառավարելու, նաև այդ չափանիշները տիրապետելու, բայց բնականաբար պետք է արդեն գործի դրվեն ձեր նշած օրինակի մեթոդները, ինչը լավ տեղ չի տարող կարող տանել եւ տեսանք ոչ չտարավ։ Հիմա, բայց ես ձեր հարցին դրացում ունեմ, դրանց կցանկանամ պատասխանել այդ գործողությունների արվելեն, ինչու՞ չի լավ արդյունք տվել դրան, բայց մի պահ հետ գնանք մենք նաև այդ կոռուպցիա հանրային վստահություն հարցին։ Ես մի շատ կարևոր բան եմ ուզում արձանագրենք, որովհետև վերջերս ես ինքս անընդհատ ուսումնասիրությունները կատարելով փորձելով նաև այդ պատճառ հետևանք կապը հասկանալ եւ լուծումները, ինձ մոտ մի շատ օբյեկտիվ հարց է առաջանում. արդյոք այս հասարակությունը ինքնին դեռևս պատրաստ է ազատվել կոռուպցիոն սխեմաներից։ Հանրությունը գիտակցում է դրա վնասները, պատրաստ է ձերբազատվել այդ հեշտ ձևավորված մեր հասարակության պետության արյան մեջ, այսպես նույնիսկ մտած, խնամի ծանոթ, չգիտեմ, մեխանիզմով հեշտացված տարբերակով հարցերը լուծել։ Վերջի վերջո, երբ որ մենք խոսում ենք դատարանների կոռումպացվածության մասին, անընդհատ քննարկվում է, չէ՞, ձեր հիշատակած զեկույցը դրա ամենալավ ապացույցներից մեկը, դրանից հետո ըստայության այլ ապացուցողական բազա չենք էլ ունեցել։ Բայց մյուս կողմն էլ նույն այդ հասարակության ներկայացուցիչներն են, չէ՞, ովքեր երկար տարիներ նախընտրել են իրենց շահը առաջ տանել, հասնել իրենց պատկերացրած արդարադատության այդ սխեմայով։ Միգուցե մենք նաև շատ մեծ աշխատանք ունենք անելու այդ հասարակության ներկայացուցիչների հետ, բերենք, բարձացնենք իրավագիտակության մակարդակը, որովհետև ճիշտ խոսելու, իրազեկելու դեպքում ես վստահ եմ, այս հասարակությունը ունակ է իր շահը լավ հասկանալ։ Ներեցեք, գուցե նաև հարցին այս կերպ նայենք, որ ըստեյության այն օրենքները, որոնք գործում են Հայաստանի Հանրապետությունում, երբեմն այնքան կապ չունեն իրականության հետ, որ մարդկանց այդպես ավելի հեշտ է թվում այդ անելանելի իրավիճակում կաշառք տալ եւ գիտեք, օրենքների եւ իր պրակտիկայի անհամապատասխանությունը, ես արդեն ձեր նախորդ հարցին միանգամից պատասխանեմ, այն պատճառներից, խնդիրներից մեկ նա, որ այս 3 ցիկլով փուլային թվարկածի ծրագրերի շրջանակում եղել է որպես խնդիր։ Ինչու չեն հաջողվ միջոցառումները, որովհետև միշտ եղել է օրենսդրության եւ պրակտիկայի անհամապատասխանելիություն։ Մենք օրենքի վրա գրել ենք մի բան, պրակտիկայում դրա իրագործումը, իմպլեմենտացումը եղել է լրիվ այլ, շատ ավելի թերի, շատ ավելի արատավոր։ Բայց նույն այդ հասարակությանը, որպեսի հասկանան նաև, որ օրենքն է թերի, պետք է ճիշտ խոսել, բացատրել, իրազեկել, բայց մենք չենք տեսել, չէ՞, որ նույն օրինակ դատաիրավական ծրագրերի ընթացքում իրականացող միջոցառումների գործողությունների նպատակը հոդաբաշխ ոչ մասնագիտական ձևով, բայց հասանելի հանրության յուրաքանչյուրին բացատրվի արդարադատության, արդյունավետ արդարադատության իրականացումը ինչպես կարող է արվել։ X մարմնի, նույն օրինակ սահմանադրական բարեփոխումների մասին էին խոսում, հարակվեր, միջև 2020 թվականի արտակարգ եւ ռազմական դրությունը նախատեսում էր, չէ՞, վստահ եմ հանրության զգալի մոտ 80-90%-ը դրանց ոչ նպատակը, ոչ բովանդակությունը չէր հասկանում։ Միգուցե մենք ունենայինք էլ այոն, չեմ բացառում, բայց մարդկանց մինչև վերջ ընկալումը երևույթների նկատմամբ չկա, որովհետև չկա իրավասու մարմինների կողմից եկող գրագետ հոդաբաշ հաղորդակցություն իրազեկում։ Եվ ես ասում եմ նաև, այս ծրագրերի շրջանակներում իրականացված ուսումնասիրության արդյունքներն են նաև դրա մասին փաստում, որ եղել է շատ մեծ բաց այդ միջոցառումների ընթացքում, տեսեք, տարիների ընթացքում յուրաքանչյուր ծրագիր ունի իր ոլորտները, ոլորտներից բխող գործողությունները,
հաջողություններ, որոնց թիվը կարող է լինել 17x նեղ արդեն ոլորտի համար։ Կարող է մեկ ցիկլի համար ընդհանուր մինչև 60 միջոցառում գործողություն լինել, եւ ավարտին արձանագրվի, որ 47-ը իրականացվել է, մնացածը չի իրականացվել, հա, բայց ինչ է իրականացվում, նույնիսկ մասնագիտական հանրույթին, պետական այլ մարմիններին, չգիտեմ, քաղհասարակության, լրագրողներ, այլ չեմ խոսում նաեւ շարքային քաղաքացու, պարզ չի թե ինչ է երկրում տեղի ունենում, դա բարեփոխում է, որ վերջ, որի արդյունքը բոլորս պիտի կրենք, չէ՞ վերջում, բայց եթե մասնակցային ընդհանուր, այսպես թափանցիկ եւ նաեւ հաշվետու մոտեցում չկա, դա դառնում է մեխանիկական, այսպես ֆորմալ միջոցառումների իրականացումը, վերջ գալիչքան դրվում են, որ մենք սարել ենք այս օրենսդրությունը, փոխեցինք այս օրենքը, ընդունեցինք պրակտիկայում այս մի բանը փորձեցինք անել, բայց մեծ հաշվով բան չի փոխվում։ Դուք ասացիք, որ չկա այդ հաղորդակցությունը քաղաքացիների եւ իշխանությունների միջեւ ըստ էության, նաեւ հասկանալի դարձելու համար, թե ինչու է կարեւոր այս համակարգում փոփոխությունները։ Ըստ էության, այսօր էլ դատաիրավական համակարգում, երբ դիտարկում ենք այդպես պարզ քաղաքացիների հայացքով ոչ մասնագետի, եթե անգամ որոշ ինքնուրույն դատավորներ այս կամ այն վճիռը կայացնում են եւ մենք զարմանում ենք, օ, իշխանությունների հետ համաձայնեցված չէր եւ այլն, ամեն դեպքում հիմքում դարձյալ քաղաքական այսպես խնդիրներ են, այսինքն դատավորների, իշխանությունների եւ այլն ոչ թե հաշվետու են քաղաքացիներին, այսինքն նրանց գործողությունների հիմքում ոչ թե քաղաքացիներին հաշվետու լինելը, այլ միմյանց միջև քաղաքական հայացքների բաշխում, անհամաձայնություն եւ այլն։ Գուցե դա է մեծ անջերպետի պատճառը։ Չեմ բացառում, հատկապես մի շրջան կարող ենք նշել, որ դա շատ ակնհայտ տեսանելի է, դրա դրսևորումները տեսանելի են միջև ընտրությունները, արտահերտ ընտրությունները։ Հիմա կարծես ավելի կայուն փուլ ենք մտել։ Շատ տեղիներ, այո, չեմ բացառում, բայց այսպես չեմ կարող ասել, որ շատ համակարգային է իշխանության հետ ոչ համաձայնեցումը, ոչ էլ դատական իշխանության կողմից այլ քաղաքական ուժերին, այսպես ասած, ծառայելը։ Քանի դեռ մենք չունենք հստակ շոշափելի ուսումնասիրված վստահելի արդյունքներ, այո, մենք կարող ենք արձանագրել առանձին դեպքեր, բայց խոսել, որ համակարգային այդ ամեն ինչը կա, այդքան էլ ճիշտ չեմ համարում, եւ դա էլ է մեր սխալներից մեկը այս բարեփոխումների, որովհետեւ շատ հաճախ երևույթների մասին ավելի շատ խոսվում, քան ուսումնասիրվում, շոշափվում, նաև պատճառ լուծում այդ տրամաբանական կապի մեջ է խնդիրը դուրս բերվում։ Ընդ որում մի բան էլ ավելացնեմ, որ հանրության, այս հանրության եւ ոչ միայն հանրության, հա, նաև միջազգային մասնագիտական խմբերի, այսպես ասած, անջատումը, այդ մեծ ջրբաժանը, որ կար թափանցիկության, հաշվետվողականության, մասնակցության տեսանկյունից ծրագրերի իրականացման մասով, դա այն երեք պատճառներից մեկն է, թե ինչ խնդիրներ են եղել, ինչու լավ չի իրականացվել, հա, ծրագրերը։ Առաջիններից մեկը մենք արդեն խոսեցինք, հենց օրենսդրություն, պրակտիկա, անհամապատասխանությունն է։ Երկրորդը այդ մեծ ջրբաժանը, որ իրականացվել են գործողություններ առանց հաշվետու, առանց թափանցիկի լինելու։ Մենք շատ պարզ ենք, բացում ենք փաստաթղթերը, տեսնում ենք իր միջոցառում ինչ գործողություն, ինչպես է իրականացվել, եւ մի շատ կարեւոր հարց է, որը խոսում է արդեն անարդյունավետության մասին, թե ինչու այդ ամեն ինչը իր արդյունքը չի տվել, շատ են եղել կրկնվող միջոցառումներ։ Իսկ եթե կրկնվում է, օրինակ 2009-11-ի ծրագրի մեջ, հետո 12-16, հա, որը հետաձգվում է նույնիսկ 17 թվական, հիմա ունենք 19-23, սա կա հասանելի ուսումնասիրություն, կա շատ տասնյակ գործողություններ անընդհատ կրկնվել են, ինչու, որովհետև նախորդի մեջ դրանք բավարար արդյունավետությամբ եւ վերջնական չեն իրականացվել։ Իհարկե կան միջոցառումներ, կան նպատակներ, որոնք պետք է միշտ հետապնդում են դրանց իրականացման, նույն օրինակ անկախության հարցը, թափանցիկության, հաշվետվողականության հարցը, ինքը շարունակ զարգացող կատարելագործվող է։ Ես ներողություն եմ խնդրում, կարող եք այդպես կոնկրետացնել, օրինակ դուք որ ուսումնասիրում եք ոլորտը, 2018-ից հետո շոշափելի ինչ ունենք, ինչ փոփոխություն ունենք, որոնք կարող են բազային լինել այդ փոփոխությունների համար։
Լսեք, 2018-ից հետո 19-23-ի ծրագիրը ընթացիկ դեռևս պրոցեսի մեջ, էլի իր մեջ պարունակում է որոշ հարցեր, որոնք նախկինում էլ շարունակ լինեն։ Դատական համակարգի համալրվածության հարցը, օրինակ դատավորների որակավորման քննությունների համար դժվող առավել օբյեկտիվ չափանիշներ եւ առավել վստահելի երաշխիքներավորված պրոցես։ Նախկինում խնդիր եղել է, հիմա կարծես թե օրենսդրությունն է վերանայվել, մենք դրել ենք նաև բարեվարկության ինստիտուտը մասամբ, հա, չափանիշն է վերանայվել, արդեն ունենք մենք կարևորագույն ինստիտուտ, բարձրագույն դատական խորհուրդ, որպես անկախությունը ապահովող մարմին, ինչը մենք նախկինում մինչև 2015 թվականի սահմանության փոփոխությունները հստակության չենք ունեցել որպես այդպիսի մի մարմին, որի ամբողջ գործունեությունը ուղված կներ անկախության դատական իշխանության անկախության ապահովմանը, հա։ Բայց հիմա ինչ ենք տեսնում, էլի այդ փոփոխությունների ֆոնի վրա կան դեռևս խնդիրներ, որոնք նախկինում են շոշափվել, նախկինում են բարձրացանվել եւ դե լուծում չստանալով այսօր էլ ճիշտ է փոփոխություններ տեղի ունեն, բայց վերջնական մենք փոխանցալությունը հարցերի չենք ունենում, ինչու, որովհետեւ անհասկանալի է մնում, ինչպես օրինակ գնահատվեց եւ միավորի իջեցվեց դատավորի հայցորդի, ով փորձեմ անում մտնել դատական համակարգ։ Լավ, մտան մի խումբ նոր կադրեր, պատրաստված դատական համակարգ, նույն երրորդ աչքի համար շատ եւ ավելի մասնագիտական հանրության համար շատ հարցեր են մնում։ Իմ խոսքի սկզբում նշածի առնչությամբ ես դրան առադարձա, նախկինում թույլ տված մասնագիտական գործունեություն, նախկինում ունեցած կապեր, հարումներ տարբեր, հա, եթե կասկածիկ տեղի տալիս է հանրության շրջանում, մասնագիտական հանրության շրջանում, մարմինը որոշում է կայացնում թույլ տալ, հա, այսպես ասած, ներգրավել դատական համակարգ, առավել քան պետք է դրանով հետաքրքրված եւ պատասխանատու լինի, որովհետեւ դա էլի են մեր անվերջ կրկնվող ցիկլի նման է դառնում, մենք թույլ ենք տալիս սխալներով համալրումը դատական համակարգի, հետո բողոքում ենք, թե ինչու վստահություն չեն նշանակում փոփոխությունները, ինչու մենք այդքան քննարկվող արդյունավետությունը դատական եւ արդարադատությունը չենք հասնում։ Հաջորդ հարցը շատ կարևոր, ամենակարևոր հարցերից մեկը ինձ համար գոնե, դա կարգապահական պատասխանության ինստիտուտն է։ Այս իմ թվարկած բոլոր ծրագրերի մեջ եւ նաեւ մինչեւ օրս էլ ինքը համարվում է կարևորագույն հարցերից մեկը, ինչու, որովհետեւ կարգապահական պատասխանատվության ինստիտուտը կամայական ինչ որ մի մեխանիզմ չէ, որը տրված է իրավասում արմիններին, կոնկրետ դեպքում բարձրագույն դատական խորհրդին պատժելու դատավորին։ Չէ, դրա նպատակը պետք է լինի էլի արդարադատության ապահովման տեսանկյունից անկախության ապահովումը եւ առավել արդյունավետ արդարադատության ապահովումը, եւ դա չպետք է այլ նպատակներ հետապնդի, չպետք է այլ գործիք դառնա պատասխանատու անձանց մոտ։ Երկար տարիներ մեզ մոտ այդքան էլ լավ չի կիրառվել ինստիտուտի մեխանիզմը, դա կարող ենք ասել, որ նույնիսկ այն բոլոր դեպքերում, երբ որ պետք է որ իրականացվեր գործին դրվեր, չի էլ գործել։ Իսկ ինչ ենք հիմա մենք տեսնում, հիմա մենք տեսնում ենք ակտիվացում կարգապահական վարույթների, կարծես թե մեխանիզմը գործարկում է, բայց թե ինչպես, ինչ նպատակ հետապնդելով եւ դրա նաեւ հետևանքները ինչ են լինելու, շատ մտահոգիչ են դերևս գոնե այս պահին էլ, որովհետեւ ինչքան էլ այդ փոփոխությունները դատական համակարգի անհրաժեշտ լինեն, ինչքան էլ բոլորս էլ ուզենանք, որ առողջացում տեղի ունենա անձանց փոխելու, հա, արատավոր պրակտիկա ունեցած, հեղինակություն ունեցած դատավորներին համակարգից մեկուսացնել, հեռացնելու համար, որովհետև դա նաև բխում է հենց դատական համակարգի շահերից եւ այն, այսպես ասած, բարձր հեղինակություն ունեցող դատավորների շահերից, ովքեր շատ ազնիվ ձևով բարձր պրոֆեսիոնալիզմով իրենց գործը անում են։ Բայց ներկայիս պրոցեսները դեռևս այդ վստահությունը գոնե ինձ համար չեն տալիս, եւ եթե մենք սպասենք մի քանի տարի հետո լինեն զարգացումներ նույն այդ պրոցեսների առնությամբ, վախենամ մենք ունենանք այդտեղ խնդիրներ, որովհետև կարգապահական ինստիտուտները չեն կարող սոսկ որպես, այսպես ասած, համակարգի մեջ փոփոխությունների գործիք լինել։ Փորձը, եթե նայում ենք միջազգային ստանդարտները, մեր օրենսդրությունն է թույլ տալիս է դա իրականացնել, խոսքը դրանում չի, բայց ինչքանով ենք մենք կարողանում կոնկրետ նպատակային դա իրականացնել այն հիմքերով, այն չափանիշներով, որ օրենսդրությունն է նախատեսում, եւ ինչքանով ենք մենք ապահովում մյուս կողմի
հա, այդ աթորին հայտնված դատավորի իրավունքներ եւ իշխանով ենք ընդհացակարգային երաշխիքներ մենք ապահովում։ Սրանք հարցեր են, որ եթե չապահովեն, ինչ մենք տեսնում ենք արդեն որոշակի բաց թողումներ էս փույթից սկսած, մենք հետո էլ ունենալու ենք խնդիրներ։ Դուք թվարկեցիք այն խնդիրները, որոնք ստացան խոչ են դրվում այս համակարգի առողջացմանը, սակայն տեղի ունեցավ նաեւ մի սարսափելի իրողություն, պատերազմը, որը բավականին ոչ բարենպաստ միջավայր է ստեղծել մեր երկրում բոլոր առումներով, քաղաքական, տնտեսական, վստահության եւ այլն, այսինքն ճգնաժամը, եւ այս իրավիճակում ինչ եք կարծում, որքանով իշխանությունը առաջնահերթ կհամարի այս ոլորտում բարեփոխումներ իրականացնելու շարունակականությունը, եթե ըստ էության էգզիստենցիալ անվտանգության խնդիրն է առաջնային այսօր։ Շատ կարևոր հարց եք տալիս։ Գիտեք, ես ինքս էլ այդ օրինակը բերում եմ, երբ որ առավոտյան արթնանում ես եւ իմանում Սև լճի մոտ ճշնամին տեղավորվել եմ, մեծ հաշվով ոչինչ, ոչ էլ շարքային քաղաքացուն կարող է այդքան այլևս չհետաքրքրել, թե դատական համակարգը կամ օրինակ X մարմին ինչքան իրավունքի գերակայության, այսպես ասած, սկզբունքներով է գործում, որտեվ կա էգզիստենցիալ կոնկրետ անվտանգության խնդիր։ Բայց եկեք նաև մյուս կողմից էլ նայենք, պետության ուժեղ լինելու, կայացված լինելու գրավականներից ցեն հենց այդ իրավունքի գերակայություն ունենալը, ապահովելը, ամուր հիմքերի վրա կայացնելը պետությունը ժողովրդավարության սկզբունքներով, ինչը կարող է արդեն նույն դատական համակարգը վստահելի, կանխատեսելի դրական առումով, հա, եղավ ինքը նաև տնտեսության համար է շատ մեծ գործընթաց։ Ես ինչու եմ սա թվարկում, կարող է թվալ, թե ընդհանրապես անվտանգության եւ այս հարցերը, չէ, ինչքան կայացած եւ ուժեղ է լինում պետությունը, այնքան արտաքին մարտահրավերներին դիմագրավել է եւ սեփական շահը պահել է ավելի հեշտ է լինում։ Հիմա մենք ոչ այդ արտաքին ֆրոնտում անվտանգային հարցեր ապահովելով, էլի, բայց այդ մարմինների, մեր հիմնական ներպետական մարմինների ներգրավվածության ոչ դրա հնարավորություն ունենք, ոչ ներսում ունենք կայացած ինստիտուտներ, որոնք կկարողանային մեզ հույզներ շնչել, որ պետությունը այն ճիշտ, այսպես ասեմ, ռելսերի վրա է, որը հուսադրում է։ Մենք էլի այդ, այսպես ասեմ, անցումային, բայց դեռևս ձևավորման փուլի մեջ ենք։ Տեսեք, բարձրագույն դատական խորհրդի 10 թվականից ներդրվեց, ձևավորվեց, բայց կան խնդիրներ, ես կարող եմ վստահ նշել, որ դեռևս կան բարեփոխումների անհրաժեշտություն հենց այդ մարմնի շրջանակներում էլ, որպեսզի իր արածը դառնա վստահելի եւ հույս ներշնչող։ Եվ սա մի շարք այլ ոլորտներում եւս։ Հիմա եթե սա կապում ենք իրար հետ, արտաքին անվտանգային եւ ներսի process-ները զուգահեռ ընթացող են, եւ կարեւոր, այսպես ասենք, պահանջը, պայմանը պետք է լինի իշխանությունը պատասխանատվությունը վերցրած անձանց ուժի քաղաքական կամքի առկայությունը, որտեղ այն բոլոր փոփոխությունները, որոնց մասին ես խոսում եմ, սա ես չեմ ասում, սա երկրների լավագույն փորձն է ասում, միջազգային ստանդարտներն են ասում, կարող է հաջողվել նույնիսկ շատ դանդաղ երկար ժամանակ տանելով, թերացումներ էլ կարող են լինել, դա նորմալ է, եթե կա քաղաքական կամք։ Քաղաքական կամք, անհրաժեշտ այդ կարողություններ, պոտենցիալը որոշում կայացնողների մոտ, դա նույնպես լուծելի կարող է լինել։ Հիշենք 18 թվականից հետո ինչքան միջազգային աջակցություն կար եւ դեռևս կարող է լինել։ Հարցը նրանում է, մենք այս ճգնաժամից հետո հնարավորությունները ոնց ենք օգտագործում, որովհետեւ վերջի վերջո ես ինքս այդ կետին բավականին վերջերս եմ եկել, ճգնաժամ դեռևս չի նշանակում ամեն ինչի վերջ, դա կարող է նշանակել ընդհակառակը նոր հնարավորությունների եւ ինչ-որ բան փորձելու, այդ ստրեսային վիճակից նորովի դուրս գալու հնարավորություն եւ ճանապարհ։ Թե ոնց կօգտագործենք մենք, պետությունը, իշխանությունը եւ մեզնից յուրաքանչյուրը, արդեն ժամանակի եւ մեր յուրաքանչյուրիս ներքին պատասխանատվության հարցը։ Ինչ է ձեր, այսպես խոսքը կարող է լավ ամփոփել ներ մեր զրույցին, բայց ամեն դեպքում մի հարց եւս ունեմ, իհարկե հույս դնել իշխանությունների քաղաքական կամքի վրա, այդպես շատ իրացիոնալ վիճակ է, եկեք խոսենք այդ դեպքում, թե ինչ կոնկրետ վերահսկողություն է իրականացվում դատաիրավական համակարգում ստանձնած բարեփոխումները կատարելու առումով։ Վերադառնանք մեր զրույցի սկզբին, Հայաստան, Եվրամիություն այդ համագործակցության շրջանակում
Եթե անգամ հիմա մեր քաղաքացիները այդպես շատ պահանջատես են իշխանությունների հանդեպ այդ առումով, հուսով եմ գոնե միջազգային կազմակերպությունը պես ուշադիր հետևում է եւ պատասխանատվության ինչ լծակներ կան, եթե կարելի է սրանով ամփոփել։ Պատասխանատվության լծակ որպես այդպեսին մեր պատկերացրած պատասխանատվության լծակները չեն, ինչ է արվում, ինչպես են միջազգային կառույցները եւ հիմնական դոնորները։ Հսկում, որովհետև դոնոր հանց ֆինանսավորումը իրականացնելով պատասխանատվություն, ամենալավ պատասխանատվության միջոցը հենց դա է լինում։ Չկա գործողություն կատարված, հաջորդ փուլի գործողությունների համար չի լինի ֆինանսավորում։ Շատ պարզ է դա։ Ես հուսով եմ, որ այդտեղ միջազգային կառույցները կկարողանան հետևողական եւ շատ, այսպես ասած, բովանդակային լինել եւ ոչ ֆորմալ եւ ոչ թե ֆորմալ մոտեցում ցուցաբերվի։ Ինչ է արվում։ Ես ասացի, որ ՍԵՊԱ-ի շրջանակներում նպատակներից եւ ոլորտներից մեկը նաեւ այդ իրավունքի գերակայություն, ժողովրդավարական ինստիտուտների կայացում, ուժեղացում եւ դատական իշխանության ներսում դատաիրավական ծրագրերի բարեփոխումների առավել արդյունավետ դարձնելն է։ Մենք ըստ էության փորձում ենք այդ քայլերով առաջ գնալ, հետևողական, հետամուտ լինելով ՍԵՊԱ-ից բխող նպատակներին եւ գործողություններին։ Ունենք այդ ընդունված արդեն, հեսա ավարտին է հասնում 19-23 թվականի միջոցառումների ծրագիրը, որի մեջ առանձնացված ոլորտները, որի մասին մենք խոսեցինք, նույն ինքնակառավարման մարմինների գործառույթների կարողությունների կատարելագործում, ինքնին ինստիտուտի ուժեղացում, դրա մեջ մտնում է կարգապահական բարույթների առավել, ասես ենք, օբյեկտիվ օրինական դարձնելը, դատական համակարգի դատական համակարգ մասնագետներով համալրելը, որակավորման քննություններ իրականացնել, ֆինանսավորման հարցը, որոնք կան տեղ են գտել մեր այս ծրագրի մեջ, ի թիվս այլնի, բխում են, նաև ծառայում են ՍԵՊԱ-ի այդ փաստաթղթի մեջ տեղ գտած նպատակներին եւ սկզբունքներին։ Հիմա յուրաքանչյուր տարվա կտրվածքով կան այդ նպատակներից կարգապահական ոլորտ, հա, ֆինանսավորման որոշակի միջոցառումներ, գործողություններ, որոնք պետք է կատարվեն։ Նաև նույն քաղաքասարակությունն էլ ինքը իրականացնում է այդ, այսպես ասենք, մոնիտորինգը, վերջնական մենք մեր կարծիքը նույնպես տալիս ենք։ Եթե գալիս է մի պահ, օրինակ, որ մենք շատ ենք հետ մնացել, թերացել, կամ նույնիսկ եթե արել ենք ժամանակահատվածի ավարտից հետո, փորձում ենք հասկանալ պրակտիկայում դրա կատարողական, ինչպես է իրագործվում, դա զեկույցների, հաշվետվությունների տեսքով տեղ է գտնում նույն միջազգային կառույցների մոտ է ստանում է արձագանք։ Այնպես չի, որ արվեց գնաց եւ մոռացվեց։ Չէ, դրա բովանդակային կողմին նույնպես ուշադրություն դարձնում է եւ գիտեք, այստեղ մեծ հաշվով մենք միջազգային կառույցներին չանելով ոչ վնասում ենք, ոչ էլ օգուտ ենք տալիս։ Ես ինձ թույլ կտամ ասել, որ ներպետական մակարդակում մեր հարույթից, մեր մասնագետներից, պետական մարմիններից ավելին հաստատ միջազգային կառույցները շահագրգռված չեն եւ չպետք է լինեն, թե ինչքանով են օրինական տեղ ունենում եւ բովանդակային փոփոխություններ, որովհետեւ դրա կրողները մենք ենք, դրա արդյունքը մենք պիտի մեր մաշկի վրա ազգանք։ Միջազգային կառույցների համար դա ընդամենը ծրագիր է, որը շատ հաճախ նույնիսկ կարող է տեխնիկական բնույթի բնույթ ստանալ, հա, իրագործումը, բայց իհարկե լինելով շատ հետևողական, ստուգելով, թե այս գործողությունը այս ժամանակահատվածի համար ինչքանով է իրականացվել։ Այսինքն, ես ինչու եմ սա նշում, մենք ինքներս, նույն իրականացնողները, քաղաքասարակությունն էլ, շահագրգիռ բոլոր կողմերը պետք է շատ մասնակցային, հետևողական նաև պահանջատեր լինեն, թե ինչպես է իրականացվում, եւ միամիտ չթվա իմ ասածը, բայց նաև պետական մարմինները, ովքեր իրականացում են փոփոխությունները, պետք է նաև, այսպես ասած, պատասխանատվության շատ բարձր մակարդակ ցուցաբերելով այդ հոգատարությունն էլ ունենան, որովհետև եթե կա ներդրում դերսից, ծառայեցում է քո ներպետական ինստիտուտի վիճակի փոփոխությանը, այսպես սիրողական անլուրջ մոտեցում է, բնականաբար կտանի էլի այն կետին, որ ունեցել են 30 տարիների ընթացքում։ Ինչքանով է հույս տալիս մինչ այս պահը իրականացված գործողությունները, կարող եմ նշել, որ գոհացնող չէ, ինչու, որովհետև մենք անընդհատ բարձրացնում ենք նույն խնդիրները, ինչ եղել է, հիմա էլ մենք շարունակ խոսում, կամ փոփոխություններ արվում են, բայց դրանց բովանդակությունը եւ պրակտիկայում դրսևորումները դեռևս շարունակում են մնալ խնդրահարույց։ Կարևոր բան նշեցիք, նկատեցիք,
Բացի այդպես զուտ աշխատանքի գնալու գործողությունը, նաև սրտացավություն, հոգատարություն, պատասխանատվություն, ինչը ցավոք մենք որպես քաղաքացիներ դեռևս չենք կարող նկատել, պետական անգամ բարձրաստիճան պաշտոնյաների քայլերը վկայում են մեխանիկական գործողությունների մասին ավելի քան այդ սրտացավ և հոգատար վերաբերմունքի մասին, ինչը հատկապես այս դեպքում չափազանց զգայուն է դարձնում բոլորիս։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր և կարծում եմ օգտակար զրույցի համար, հարգելի ուղդիներ, հիշեցնեմ, որ Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցը այսօր իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավաբան Հասմիկ Հարությունյանի հետ էր, եւս մեկ անգամ շնորհակալություն հաջողություն բոլորին։